Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Չէ, դուրսկագամ այնքան խոսել։ Ազատությունը նոր մուտի լոբկա չի դրել ուրա։ Ուրա ազատության լրագրողը։ Դուք պատասխանեք։ Որտեղ է շողի ինչեր ազգանը շողի։ Մի չիրախավոր եք։ Լավ եմ անում, քեզ եմ դիրավորում։ Ազատությունը խախտելա սկզբունք։ Եթե այդպեսի լուր էր դնում, պետքա նաև հակառակողմին լսեսներ տար։ Իհարկե ոչ։ Դուք երեք չամոզվեցիք։ Ոչ, իմ հարցը ձեր հարցի հետ կքննարկվի։